Այնպիսի անելանելի վիճակում ենք հայտնվել, որ ավելի քաղաքական գործիչների, վերլուծաբանների, իրավաբանների խոսքը շատ ավելի կարևոր կլինի, կարծում եմ, որտեղ իրենք ավելի հստակ եւ ճիշտ գիտեն ինչպես դա, որտեղ մենք տեղյակ չենք շատ բաներից։ Բայց այսօրվա հավաքին, երբ որ հրավիրեցին, հաճույքով եկա, որովհետեւ պատկառելի մարդիկ են, կյանք տեսած, կյանք ապրած, շատ բաներից հասկացող եւ ես էլ փորձեցի ավելի շատ լսել, քան խոսել։ Չգիտեմ, երևի պետք է խոսենք, երևի պետք է համախմբված լինենք։ Ես չեմ հասկանում, այսինչ անցավոր անտարբերություն է նույն մեր բնակավարի, չնայած ինչ որտեղ հասկանում եմ, որովհետև այնպես այս 3 տարվա ընթացքում փորձեցին ֆեյքերով կամ շատ տարբեր ձևերով նսեմացնել, հայհոյել, փորձել կեղտոտել մարդու անունը, որը որ ոչ մեկի հաճելի չի, ես դա էլ եմ հասկանում, որ կան հայտնիներ, որոնք արդեն հոգնեցին եւ ես մի քանիսս ենք անընդհատ խոսում, փորձում ինչ-որ բաներ ասել եւ միշտ մեզ վրա է լինում այդ հարձակումը։ Չնայած այսքանից հետո արդեն երկիր կորցնելուց, այսքան զոհերից հետո, ճիշտ ասած, այնքան մեկը արդեն ով ինչ կգրի, ով ինչ կմտածի, կամ մի շերտ էս հասարակության մեջ մի ամբոխի հատված, որը սենց ասում են, ասես հասկացողին, չհասկացողին ինչքան ասես։ Չգիտեմ, ես շատ մեծ ցավ եմ ապրում, շատ խորը ցավ եմ ապրում, որովհետև հասկանում եմ, որ ես ինչ որ եղավ, այսքան արագ, այսքան տեխնոլոգիաներով, այսքան մտածված ու կես վիճակի երբեք չէի մտածել։ Ես շատ հուսահատված վիճակում եմ եւ ինձ համար այսօր առաջնային խնդիրը մեր գերիների հարցն է, որտեղ մնացած ամեն ինչ տարիների ընթացքում տեղը կընկնի։ Ես վստահ եմ, որ մենք պատերազմելով հաղթելու ենք նաեւ մեր հողերն ետ բերելու, բայց մեր այս լուսավոր տղաներին, որոնք զոհվեցին հանուն հայրենիքի, հանուն գաղափարի, հանուն իրենց քույրերի, մայրերի, ընտանիքների, իսկ որպես կանոն զոհվում են նրանք, որոնք գաղափարային են, որոնք գնում են առաջնագից, որոնք գնում են պատերազմ, ոչ թե նրանք, որոնք խուսափում են ու այդ ժամանակ նստած ինչ-որ բաներ են գրում, որտեվ զինվորը ոչ դրա ժամանակն ուներ, կռվում էր, իսկական հայ տղան, ոչ էլ այդ հնարավորությունը կար, ինտերնետային կապը կար, այսինքն բավական չի գնացել հայրենիք պաշտպանելու, բավական չի այդքանից հետո տրամադրություն ունի ու նստում սկսում է գրել շատ լուրջ դեմքով եւ չի գրում, հայհոյում է։ Ինչ ասես, ես ուզում եմ, որ Աստված մեզ բոլորիս խելք տա, լույս տա մեր երկրին, մեր տներում թող լույս լինի եւ Հեռաբլուրում էլ նոր տարվա գիշերը երգեցի մեր Դավիթի հետ Ամալյան կազմակերպել էր։ Ես էլ որպես երաժիշտ իմ այդ օրվա իմ այնտեղ գտնվելով, այդ օր այդ ծնողների հետ լինելով, այդ շիրիմների մոտ լինելով ու երգելով մի փոքրիկ երևի եւ ալեկոծվեց հոգիս եւ մի քիչ խիղճս հանգստացավ։ Պետք է լինել այդ ընտանիքների կողքին, պետք է լինել անպայման հարգանքի տուրքով եւ խոնարհաբար ու միշտ լինել շնորհակալ իրենց, որովհետեւ իրենց շնորհիվ է, որ մենք այսօր կանք։ Խաղաղություն բոլորիս։ Տիկին Լևոնյան, 2018-ի ապրիլ-մայիսին եղան մշակութային գործիչներ, ովքեր քաղաքացիներին հորդորեցին հրապարակ դուրս գալ, միանալ Նիկոլ Փաշինյանին, նրա հետ միասին պահանջել նախկինների հրաժարականը, հանրության մի մեծ զանգված դուրս եկավ հենց լսելով այդ մտավորականներին ու այսօր կարծես թե գուցե ինչ-որ չափով արդար, գուցե անարդար, մտածում է, թե մտավորականները, որոնք հանրության չափ չպիտի խաբվող լինեին, գուցե չակերտավոր, այլ պետք է հասկանային ու այդպես նաև հորդորներ չհնչեցնեին քաղաքացիների հասցեին։ Ըստ ձեզ ինչ կատարվեց այդ ժամանակ ու ինչու այդ օրերին շատ մտավորականներ ու մշակութային գործիչներ հենց նման հորդորներով հանդես եկան։ Ճիշտ ասած, ես դուրս չեմ եկել երբեք ոչ մի ժամանակ փողոց, իմ պայքարի ձևը դա չէ, ամենայն հարգանքով, ամեն մարդ պայքարում է մի ձևով, իսկ այդ ժամանակ հատկապես դուրս չեկա, որովհետև եւ զգում էի բերկրանքը, ինձ հաճելի էր, ես երբեք չէի տեսել այդքան հոծ բազմություն, այսինքն բայց նաև դրա հետ մեկտեղ նրանք, որոնք նույնիսկ վերջի պահին չդիմացան եւ դուրս եկան, իրենց էլ եմ հասկանում, միգուցե ես դուրս չեկա փողոց, որովհետեւ զգում էի աչքերով տեսնելով եւ ականջներով լսելով օտարածին ավելորդ
ես զգացի, որ դա ճիշտ ուղի չէ։ Մեթոդները ճիշտը չեն, իսկ հետո արդեն մի քանի օր հետո համոզվեցի, որովհետև սպիտակների ու սևերի բաժանվեցին եւ այլն, որը ամենատհաճն ու վատն էր, որ մենք այսօր մեր գոլեգաներում ունենք իրար հանդեպ արդեն ոչ ճիշտ վերաբերմունք եւ ժամանակ է պետք, որ այդ վիրավորանքը դուրս գա եւ բարեկամներով եւ քույրերով, եղբայրներով ինչքան ընտանիքներ խեղվեցին։ Սա էր հեղափոխության ուրեմն արդյունքը, եթե սա էր, սա լավ չի։ Ես ընդհանրապես հեղափոխություններից վախենում եմ, հեղափոխությունները երբեք ոչ մի լավ բանի չեն բերել։ Իսկ ինչ վերաբերում է նրանց, որոնք իրենց հետևից տարան մարդկանց, դա իրենց գործն է, իրենք իրենց խղճի եւ Աստծո առաջ են պատասխանատու, ոմանք զղջում են, բայց ոմանք նույնիսկ ամաչում են ասել դա, դեռ ցույց են տալիս, որ չեն զղջում, որովհետև կայացած չեն միգուցե ինքնահաստատված մարդը, եթե գիտի, որ սխալվել է, պիտի ընդունի դա, ուժեղ մարդն է ընդունում, որ ինքը սխալվել է։ Բայց նրանց էլ, որոնք որոշեցին, որ պետք է ներողություն խնդրեն ու ասեն, որ սխալվել ենք, չէ՞ որ այդ հայտնիները իրենց հետևից տանելով այդքան մարդու կարող էին լռել, կարող էին, չգիտեմ, ուրիշ կերպ, բայց ոչ այդպես սամպագոր խոսքերով տանել։ Ինչ արժեցավ։ Մարդկանց կյանք էր։ Հիմա ներողություն խնդրեն, չխնդրեն, ինչ ասեմ։ Չգիտեմ, ես չեմ ուզում դատել։ Ես դուրս չեմ եկել փողոց ու այսօր գոնե այդ մի բանի համար ինքս իմ առաջ ազնիվ եմ։ Լևոյան, ու հենց դա հիշողության մեջ ունենալով շատերը այսօր գուցե թերահավատ մոտենում մտավորականների ու մշակութային գործիչների ասածին, գուցե հիմա էլ այդ վախ ունենալով չեն հավատում ու չեն վստահում որևէ գործողության չեն դիմում, ինչ կասեք այս մասով։ Ես էլ եմ կարծում, որ վերջին հույսը մարել է կարծես։ Նախ այս 3 տարվա մեջ այնքան իջեցրին հայտնիների, երգիչների, դերասանների, փորձեցին նսեմացնել, փորձեցին, բայց չստացվեց։ Այնքան իջեցրին, որ մի տեսակ ամեն ինչ խառնվեց իրար, ամեն ինչ իր տեղում չէ արդեն եւ արժեզրկեցին։ Դրա համար էլ հիմա շատերը ուրիշ վերաբերմունք ունեն այս ամեն ինչի նկատմամբ, բայց չէ որ 30 տարի հասել ես ինչ-որ բանի եւ վերցնել մի քանի օրում կամ մի քանի ամսում դա հավասարեցնել հողին ազնիվ չէր ուղակի։ Մենք երբեք չենք մնալու։ Կգան կգնան բոլոր կառավարությունները, բոլոր ղեկավարությունները, բայց հայտնին մարդիկ, որոնք ինչ-որ բան են թողել նկարիչը, դերասանը, ռեժիսորը, երգիչը, այդ երգերը ոնց են ջնջելու։ Նորից եմ ասում, ես 31-ին Եռաբլուրում երգեցի, վաղն եմ երգելու։ Իրենք կգնան։ Եվ այդ նույն այդ fake հասկացողությամբ կամ չգիտեմ, այդ fake-երով մեզ կեղտոտողները էլի են լսելու իմ երգերը։ Ճիշտ չի, գեղեցիկ չի, ախր մի հատ ցենզ կա, մի հատ չափանիշ կա, չի կարելի դրանից անցնել, այդ կարմիր գիծը, որ անցնում ես, արդեն դու երևի ինքդ քեզ էլ չպետք է հարգես, էլի, ինչ ասեմ։ Մեղավորը Facebook-ն է երևի, որտեղ ես չկամ։ Ես սիրում եմ այսպես բնական շփումներ ավելի շատ, ես սիրում եմ նայել մարդու աչքերի մեջ խոսելուց, ոչ թե պահկված ինչ-որ բան գրել, հետո նայում ես ով է, ծիծաղդ գալիս է կամ լացդ է գալիս, ասում ես դու ես խոսում այդպիսի բաներ։ Շատ հեշտ է, չէ՞, ինչ-որ բանի հետևում պահկված ինչ-որ բան ունեք ասելու, եկեք ասեք, որոշենք, անենք։ Ամենահեշտ բանն է եւ անհարմարը ամոթ է։ Պետքա միասին լինել, պետքա հասկանանք ոնց անենք, որ այս վիճակից դուրս գանք վերջապես, ինչ որ անձի խնդիր չի, անձերի կամ երևույթների խնդիր չի, հայրենիքի հարցն է դրված, մինչև իրանց տուն չմտնեն, չեն հասկանալու, վերջես ինչա կատարվում։ Զարմանալի ոչ բնազդային կամ ոչ մարդկային վիճակ է, ես չեմ կարողանում հասկանալ։